Քնչական կոմիտեն հաղորդում է, որ պատերազմի ժամանակ Արցախի պաշտպանության բանակի N պաշտպանական շրջանի հրամանատար գնդապետ V.E.-ին մեղադրանք է առաջադրվել։ Նա ռազմական դրության պայմաններում եւ պատերազմի ընթացքում հրաժարվել է կատարել զինվորական ծառայության առանձին գնդի հրամանատարի պարտականությունները, որը զուգորդվել է դրանց փաստացի դադարեցմամբ, ինչպես նաեւ ծառայության նկատմամբ դրսեւորել է անփույթ վերաբերմունք։ Սիսիական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը գրավի դիմաց ազատ է արձակվել Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Բորիս Բախշյանի նախագահությամբ գրավի չափ է սահմանել 2 միլիոն դրամը։ 44-օրյա պատերազմից հետո մի շարք ընդդիմադիր գործիչներ, այդ թվում Մինասյանը, մեղադրվեցին վարչապետ Նիկոլ Փաշինյանի սպանության նախապատրաստման փորձի համար։ Մինասյանը նաև մեղադրվում է ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր ձեռք բերելու պահելու մեջ։ Հայտնաբերվել են ՊՇՌ թեստի կեղծ սերտիֆիկատներ եւ պատվաստված լինելու կեղծ վկայականներ։ 9 դեպքով հարուցվել են քրեական գործեր, դրանցից 5 դեպքով գործերն արդեն ուղարկվել են դատարան։ Կառավարության այսօրվա նիստը վարել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, քանի որ Նիկոլ Փաշինյանը վարակվել է կորոնավիրուսով, նիստի ընթացքում մի շարք որոշումներ են ընդունվել։ Այսպես, պատերազմի հետևանքով Արցախից տեղահանված կամ անշարժ գույքը կորցրած քաղաքացիները 2022 թվականի հունվար-փետրվար ամիսներին ևս կստանան դրամական աջակցություն։ Որոշման նախագիծը ներկայացրել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Նրա խոսքով միջոցառման շահառուներից շատերը դեռևս չեն լուծել բնակարանային խնդիրները, լուծված չեն նաև որոշների զբաղված խնդիրներն ու գտնվում են սոցիալապես ոչ բարենպաստ վիճակում։ Այսպիսով, մինչև 18 տարեկան քաղաքացիները առաջին և երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող անձինք ամսական կստանան 40,000 դրամ, մյուս շահառուները 20,000 դրամ։ Մեկ այլ որոշման մասին՝ Եվրասիական զարգացման բանկի միջև կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի միջոցներից Հայաստանին կտրամադրվի 1,719,000 ԱՄՆ դոլար դրամաշնոր։ Նիստի ընթացքում ասել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանուսյանը։ Նա նշել է, թե ծրագրի նպատակն է հասարակական շենքերում էներգախնայողության մակարդակի բարձրացումը։ Գործադիրի այսօրվա նիստում միաձայն հավանության է արժանացել արդարադատության նախարարության առաջարկած նախագիծը։ Այն առաջիկայում կներկայացվի ազգային ժողով, այսպես նախարարությունն առաջարկում է փոփոխություններ կատարել արժեթղթերի շուկայի մասին օրենքում և հակակոռուպցիոն կոմիտեին իրավունք վերապահել անարգել ծանոթանալ կենտրոնական դեպոզիտային հաճախորդների բացած արժեթղթերի հաշիվների ցանկին, յուրաքանչյուր հաշվի տեսակին, ինչպես նաև բաժնետոմսերի և բաժնետոմսերի սեփականատերերի վերաբերյալ ցանկացած տեղեկության։ Հունվարի 28-ին նախատեսված զինված ուժերի կազմավորման 30-ամյակի նվիրված ընդունելությունը, որը պետք է կայանար Դվին հյուրանոցային համալիրի մեծ սրահում, հետաձգվել է։ Գլխավոր շտաբի պետի բանակի ղեկավար կազմում մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների, ինչպես նաև հրավիրյալ որոշ անձանց մոտ կորոնավիրուս է հայտնաբերվել։ Աշխատանքային այցով Լյուքսեմբուրգում գտնվող Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Լյուքսեմբուրգի արտաքին գերատեսչության ղեկավար Ժան Ասելբորի հետ քննարկել է տարածաշրջանային և միջազգային անվտանգության հարցեր, մտքեր փոխանակել Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի դեմ սանձազերծված ագրեսիայի հետևանքով ստեղծված հումանիտար խնդիրների շուրջ։ Կողմերը շեշտել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ և տևական կարգավորման անհրաժեշտությունը, Միսկի խմբի համանախագահության մանդատի ներքո անդրադարձել Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների առանց նախապայմանների կարգավորման գործընթացին։ Արարատ Միրզոյանը նաև հանդիպել է Լյուքսեմբուրգի վարչապետ Քսավիե Բետելի հետ։ Կողմերը մի շարք քննարկումներ են ունեցել։ Միրզոյանը Բետելին է փոխանցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի Հայաստան այցելելու հրավերը։ Հայաստանը նշանակալի առաջընթաց է ունեցել ժողովրդավարության զարգացման գործում սկսած 2018 թվականից։ Միևնույն ժամանակ երկիրը բախվել է մի շարք իրադարձությունների, որոնք լուրջ ազդեցություն են թողել նրա ինստիտուտների գործունեության վրա։ Նշված է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովի դատին այսօր ներկայացվելիք փաստաթղթում հայտնում է ազատությունը։ Զեկույցը, որը ժամեր անց պետք է քննարկվի և քվեարկվի Ստրասբուրգում, դառնալով ԵԽԽՎ բանաձև, Հայաստանը հաջողությամբ դուրս է եկել քաղաքական լուրջ ճգնաժամ ամից, որը սկիզբ է առել Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետևանքով։ Փաստաթղթով ԵԽԽՎ-ն կոչ է անում Հայաստանի իշխանություններին ավարտին հասցնել ընտրական օրենսդրության բարեփոխումները։ Հաջորդ խոշոր հատվածը վերաբերում է Ղարաբաղյան հակամարտությանը, որի վերաբերյալ փաստաթուղթը կոչ է անում հասնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության արդար և կայուն հանգուցալուծմանը ԵՀԿ Միսկի խմբի շրջանակներում։ ԵԽԽՎ-ի բանաձևի նախագիծը պահանջում է վերադարձնել հայաստանցի բոլոր ռազմագերիներին մշակութային և կրոնական ժառանգության
հայկական պաշտպանության մեխանիզմ հիմնել, զերծ մնալ հայ-ադրբեջանական հարաբերությունները սրող հայտարարություններից և գործողություններից, Հայաստանին կոչ է արվում հանձնել ականապատ դաշտերի բոլոր քարտեզները։ Հայաստանը պատրաստ է աջակցելու Իրանին ԵՏՄ-ի հետ հարաբերությունների խորացման հարցում, վստահեցրել է Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Մեր երկրում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Աբաս Բադախշան Զոհրուի հետ հանդիպանը։ Նշվում է, որ հանդիպան ընթացքում քննարկվել են Եվրասիական տնտեսական միության և Իրանի միջև համագործակցության շրջանակը և դրա ընդլայման հնարավորությունները։ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի և Air Arabia ընկերության համատեղ Flyarn-ը Հայաստանի ազգային ավիաուղիներ ավիաընկերությունը հայտարարում է Anthony Price-ի գլխավոր գործադիր տնօրենի պաշտոնում նշանակվելու մասին։ Վաշինգտոնը մերժել է Ռուսաստանի պահանջը դեպի արևելք ՆԱՏՕ-ի հետագա ընդլայնումը կանխելու և Դաշինքին Կիևի անդամակցությունը բացառելու վերաբերյալ, իր գրավոր պատասխանը, որի բովանդակությունը նահանգները նախընտրել է չհրապարակել, ամերիկյան կառավարությունը փոխանցել է ռուսական կողմին։ Իր հերթին կրկնելով, որ յուրաքանչյուր երկիր ինքն է որոշում, թե որ Դաշինքին անդամակցի, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտարարել է. Այդուհանդերձ, պատրաստ են լսել ռուսական կողմի բոլոր մտահոգությունները, ամոզմունքի հայտնել, որ բոլոր տարաձայնությունները կարելի է լուծել երկխոսության և դիվանագիտական ճանապարհով։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը 3 հայտարարել է. Հյուսիսային հոսք 2 գազատարի գործարկումը տեղի չունենա, եթե Ռուսաստանը ներխուժի Ուկրաինա։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսին երեկ ընդունել է Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովին։ Հանդիպանը Ռայիսին անդրադարձել է ԱԲԿ-ական խմբավորումների առկայությանը։ Նա հույս է հայտնել, որ Բաքվի կառավարության և պաշտպանության նախարարության գիտակցված պլանավորման պայսը ԱԲԿ-ական խմբավորումներին թույլ չի տրվի արմատավորվել մեր տարածաշրջանում։ Այս ավազակախմբերը սիոնիստների և Միացյալ Նահանգների խամաճիկներն են և հանցագործություններ են կատարում, որտեղ էլ որ գնան, ասել է Իրանի ղեկավարը։ Ռեջեփ Էրդողանը Վլադիմիր Պուտինին հրավիրել է Թուրքիան, հայտնել է, թե ցանկանում է Ռուսաստանի ղեկավարի հետ թուրք-ռուսական երկկողմ հարաբերությունների հարցը քննարկել։ Էրդողանը վերստին նշել է, որ Անկարան պատրաստ է կողմերի համաձայնության դեպքում հյուրընկալել Ռուսաստանի և Ուկրաինայի նախագահներ Վլադիմիր Պուտինին և Վլադիմիր Զելենսկուն, որ նրանք կարողանան շարունակել խաղաղության մթնոլորտը վերականգնելու ջանքերը։ Թուրքիայի Միացյալ Նահանգների դեսպան Ջեֆ Ֆլեյքը պաշտոնապես սկսել է պարտականությունների կատարումը հավատարմագրերը հանձնելով նախագահ Էրդողանին։ Նա Էրդողանի հետ հանդիպանը հայտնել է, Թուրքիան անփոխարինների դաշնակից է, ամուր հավատարիմ ՆԱՏՕ-ին և կարևոր գործընկեր մշտական փոփոխությունների տարածաշրջանում։ Մեր ազգային շահերից է բխում, որ Նահանգները և Թուրքիան միասին կանգնեն համաշխարհային խաղաղության և անվտանգության ամենալուրջ սպառնալիքների դեմ։ Թուրքիայի խորհրդարանին դիմադիր Քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության 9 և ժողովրդավարական շրջանների 1 պատգամավորի անձեռմխելությունից զրկելու 12 ամփոփագրեր ուղարկվել են խորհրդարանի արդարադատության և սահմանադրության հարցերով հանձնաժողովին։ Ընդհանուր առմամբ ներկայում 36 պատգամավոր հայտնվել անձեռմխելությունը կորցնելու գործընթացի առջև։ Պատգամավորների գիրակշիռ մասը Քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունից են։ Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը Ղազախստանի կառավարությունից պահանջում է հետաքննել Ալմատիում բողոքի ցույցերի ժամանակ անվտանգության ուժերի կողմից զենքի և հատուկ տեխնիկայի անհամաչափ օգտագործման դեպքերը։